Սիրելի իմ ժողովուրդ, խոսում ենք իհարկե եղինջի մասին։ Եղինջը շատ առողջարար է, շատ հրաշք, մանավանդ որ հիմա արդեն այն դուրս է եկել։ Սիրելիներս, իհարկե օգտագործենք եղինջ։ Ինչու՞, որովհետև մազաթափության համար այն հրաշք է։ Ինչ պետք է անել։ Պետք է ուղղակի մանր, այսպես, երբ դեռ արդեն մանր է, հավաքել այս մանր, ընդամենը 2-3 սանտիմետր և օգտագործել հենց 1 լիտր ջրի մեջ ընդամենը այսպիսի 3 փունջ և հետո վերջում մաքուր լվացած գլխամաշկին հենց այդ ջուրով ողողել մաշկը։ Այն կարգավորում է ձեր մազարմատների վիճակը, մաշկը հագեցնում վիտամիններով, միկրոէլեմենտներով, սնուցում ձեր մազերը, մազարմատները և դուք ունենում եք հրաշալի մաշկ և նաև առողջ, իհարկե, մազարմատներ, որովհետև եթե մազերի արմատները առողջ չեն լինում, այն կարող է թափվել, մազաթափություն առաջանալ, բայց, սիրելիներս, այն պարունակում է խլորոֆիլ, հատկապես օգտագործեք եղինջի թուրմը ամեն առավոտյան, մի քանի հատ, հենց այսպես դնում եք 200 գրամ եռացած ջուր լցնում վրան և սառելուց հետո խմում եք ամեն առավոտյան սոված վիճակում, հետո կես ժամ հետո նոր սնունդ։ Իհարկե, այն կարգավորում է լյարդի վիճակը, բայց եթե, սիրելիներս, ունեք վահանաձև գեղձի խնդիր, այն նույնպես կարգավորում է ձեր վահանաձև գեղձի վիճակը, միայն պետք է անպայման կատարել սոնոգրաֆիա, 3000 դրամ մուծելով դուք արդեն կողմնորոշում եք ինչպես է ձեր վահանաձև գեղձի վիճակը և բժշկի նշանակումներից հետո հորմոնալ անալիզների նշանակում, բուժում։ Այս բժիշկների բուժումից հետո ձեր խնդիրը լրիվ վերանում է, սիրելիներս, անպայման։ Եթե ունեք նման խնդիրներ, վահանաձև գեղձի խնդիր, անպայման այդ դեպքում զանգահարեք 010 500 560։